ՆԱՏՕ-ի թվային վերափոխումը, արհեստական բանականության կիրառումը, պաշտպանության մեջ եւ կիբերանվտանգության հնարավորությունների բարելավումը կլինեն հիմնական թեմաները Անկարայում հուլիսի 7-ից 8-ը կանալիք Հյուսիսատլանտյան դաշինքի գագաթնաժողովում։ Ըստ Թուրքի թերթի, որը նշել է, որ Չինաստանի տեխնոլոգիական զարգացմանը հատուկ ուշադրություն կդարձվի այս համատեքստում։ Ինչպես նշում է թերթը, Չինաստանը ՆԱՏՕ-ի ռազմավարական փաստաթղթերում սահմանվում է որպես տեխնոլոգիական եւ ռազմավարական մրցակից, չնայած այն ուղղակիորեն չի համարվում ռազմական հակառակորդ։ Այնուամենայնիվ նրա տեխնոլոգիական աճը գտնվում է դաշինքի երկրների մեծ մասի կողմից ուշադիր ուսումնասիրության տակ։ Այս համատեքստում գրում է Թուրքին. ՆԱՏՕ-ն մշակում է համատեղ նախագծեր կարևորագույն կապի համակարգերը պաշտպանելու, տվյալների անվտանգությունը ամրապնդելու եւ ներմուծվող ռազմավարական տեխնոլոգիաներից կախվածությունը նվազեցնելու համար։ Ֆրանսիայի առաջիկա նախագահական ընտրությունների առաջին փուլը կարող է նշանակվել 2027 թվականի ապրիլի 18-ին, իսկ երկրորդը մայիսի 2-ին։ Ըստ Ouest France թերթի համապատասխան ամսաթվերը կառաջարկվեն նախագահ Էմանուել Մակրոնի նախագահությամբ նախարարների խորհրդի հուլիսի 1-ին կանալիք նիստի ժամանակ։ Ներքին գործերի նախարարության եւ տարբեր քաղաքական կուսակցությունների միջև խորհրդակցություններ են տեղի ունեցել եւ վերջնական որոշումը պետք է կայացնի հանրապետության նախագահը եւ այն պետք է ստորագրվի կառավարության կողմից, գրում է թերթը։ Հունիսին Իսպանիայում առնվազն 900 մարդ է մահացել շոկի ալիքի պատճառով, հաղորդում է Pace թերթը, հղումանելով երկրի առողջապահության նախարարության ուրական մահացության մոնիթորինգի համակարգի նախնական տվյալներին։ Ինչպես նշում է թերթը, 2026 թվականի հունիսը Իսպանիայում երկրորդ ամենատաք հունիսն էր 1961 թվականից ի վեր, երբ երկրում օդերևութաբանական գրառումներ են կատարվում։ Pace-ը նշում է, որ պետական օդերևութաբանական գործակալությունը նախորդ ամիս դասակարգել է որպես չափազանց շոկ։ Այնուամենայնիվ 2025 թվականի հունիսը մնում է ամենատաք ամիսը, որը գրանցվել է պատմության մեջ։ Այս տարվա հունիսին Իսպանիայում բարձր ջերմաստիճաններից մահացել է մոտ 900 մարդ, որոնցից 623-ը աննորմալ շոկի շաբաթվա ընթացքում, նշում է հրատարակության հոդվածում։ Վենեսուելայի երկինքը երկրաշարժից հետո կարմրել է ռելեի ցրման երևույթի պատճառով, հաղորդում է VTV-ն։ Երկրաշարժից հետո դիտարկված կարմիր երկինքը օդում մասնիկների բարձր կոնցենտրացիայի հետ կապված օպտիկական եւ օդերևութաբանական երևույթի արդյունք է, որը հայտնի է որպես ռելեի ցրում, նշվում է հաղորդագրության մեջ։ VTV-ն բացատրում է, որ երկրաշարժից հետո մթնոլորտ են մտել փոշու, ավազի եւ այլ մանրադիտակային մասնիկների մեծ ծավալներ, եւ այդ մասնիկների միջոցով թափանցում են ավելի երկար երկարություններ, որոնք համապատասխանում են կարմիր եւ նարնջագույն երանգներին։ ԱՄՆ փոխնախագահ Վենսը հայտարարել է, որ Հռոմի Պապ Լևոն 14-րդի դիրքորոշումը միգրացիայի վերաբերյալ մասնավորապես Ամերիկայում մտահոգիչ է։ Ես մտահոգիչ եմ համարում Վատիկանի որոշ հայտարարություններ միգրացիայի վերաբերյալ վերջիվերջո, ես համաձայն չեմ դրանց հետ, ասել է Վենսը Fox News-ին տված հարցազրույցում։ Վենսը, ով ինքն էլ կաթոլիկ է, հավելել է, որ եկեղեցու առաջնորդների հետ իր շփումներում փորձում է համոզել նրանց ԱՄՆ ներգաղթային քաղաքականության վավերականության մեջ։ Ես նրանց ասում եմ, որ մենք թշնամաբար չենք տրամադրված այս Ես խրախուսում եմ երկխոսությունը, բայց հիշեցնում եմ նրանց, որ զանգվածային միգրացիան ունի իր բացասական հետևանքները, նշել է ԱՄՆ փոխնախագահը։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Զրույցը տեղի է ունեցել հայկական կողմի նախաձեռնությամբ։ Կառավարությունների ղեկավարները քննարկել են ռուս-հայաստանյան համագործակցության արդիական հարցեր, առևտրատնտեսական, գիտական, տեխնոլոգիական, մշակութային եւ հումանիտար ոլորտներում, ասվում է հաղորդագրության մեջ։ Քաղաքացիական պայմանագրիրն առաջարկում է Հայաստանի Հանրապետության համայնքների բոլոր բնակավայրերի հիմնական մուտքերի մոտ տեղադրել Հայաստանի Հանրապետության դրոշը։ Սա արվում է ազգային ինքնագիտակցության բարձրացման, միասնական պետական միջավայրի ստեղծման հիմունքներով։ Դրանից ելնելով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության համայնքների բոլոր բնակավայրերի հիմնական մուտքերի մոտ վարչական շրջաններում տեղադրված լինի Հայաստանի Հանրապետության դրոշը։ Առաջարկվում է սրա վերաբերյալ սահմանել մեկ միասնական կարգ։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի ժամանակ ասել է ԿՊԱ-ական Ալխազ Ղազարյանը։ Կառավարության դրական դիրքորոշումը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Առնակ Ավետիսյանը։ Փոխնախարարը տեղեկացրել է, որ կառավարության առաջարկներն ընդունվել են նախագծի համահեղինակների կողմից։ Հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել դրա մշակված տարբերակով օրենքի նախագծին։ Այս պահին թրիփ նախագիծն իրականացվում է Հայաստանի Հանրապետություն Ամերիկայի Միացյալ Նահանգներ ձևաչափում կնքվել է համաձայնագիր, ինչը հիմա իրականացման փուլում է։ Այս մասին հուլիսի 1-ին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտարարել է արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանը։
Դիտարկմանը, որ ռուսական կողմը կասկածի տակ է դնում թրիփի արդյունավետությունը առանց Ռուսաստանի մասնակցության, արդյոք պաշտոնական Երևանի համար որևէ ձևաչափով ընդունելի կարող է լինել թրիփում Մոսկվայի ներգրավվածությունը, փոխնախարարն ասել է. «Չի ուզի ինչ-որ սպեկուլյացիաներ անել այս պահին ապագայի մասին ինչ-որ բաներ ասելով կարծում եմ չարժի»։ Հարցին թրիփի իրականացման դեպքում դա իրականացվելու է ԵԱՏՄ կանոններին համապատասխան, Սաֆարյանը դրական պատասխան է տվել։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ անդամ է եւ ԵԱՏՄ-ի տարանցման կանոնները գործում են, նշել է նա։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանը հայտարարել է, որ Պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի դիրքորոշման պատճառով իր օրենսդրական նախագիծը չի ընդգրկվել Ազգային ժողովի արտահերթ նիստի օրակարգում։ Սարգսյանի խոսքով նախագիծը վերաբերում է այն քաղաքացիներին, որոնք տարիներ առաջ խուսափել են պարտադիր զինվորական ծառայությունից, սակայն այժմ ցանկանում են ծառայությամբ կամ օրենքով սահմանված վճարով մարել իրենց պարտավորությունը։ Նա որպես օրինակ ներկայացրել է 27 տարին լրանալուց հետո Հայաստան վերադարձած Հայաստանի Հանրապետության քաղաքացի Եզդի երիտասարդի դեպքը, որը ըստ падգամավորի գործող կարգավորման պատճառով չի կարողացել օգտվել օրենքից, թեև ցանկացել է վճարել սահմանված գումարը եւ 1 ամիս ծառայել։ Արդյունքում նա արդեն շուրջ 7 ամիս գտնվում է անազատության մեջ։ Սարգսյանի խոսքով նույն իրավիճակում եւս 16 քաղաքացի կա։ Падգամավորը նշել է, որ իր հեղինակած նախագիծը նախատեսում է այդ հնարավորությունը տրամադրել նաեւ կալանքի տակ գտնվող անձանց բացառությամբ հետախուզվողների։ Նրա խոսքով կառավարությունը նախագծին դրական եզրակացություն է տվել, սակայն այն չի ընդգրկվել օրակարգում։ Անդրանիկ Քոչարյանը պետական շահը դրել է մի կողմ եւ ամբիցիայով ասել է ես դեմ եմ քո նախագծին, հայտարարել է Հայկ Սարգսյանը։ Դոհայում սկսվել են Միացյալ Նահանգների եւ Իրանի պատվիրակությունների միջև անուղղակի բանակցություններ, որոնք կազմակերպվել են Կատարի միջնորդությամբ, հաղորդում է Ալ-Արաբիան, հողոմանելով իր աղբյուրներին։ Վերջինիս փոխանցմամբ ամերիկյան պատվիրակություններն արդեն սկսել են խորհրդակցություններ Կատարի ներկայացուցիչների հետ։ Այս կապակցությամբ Reuters-ը հղում անելով իրանցի բարձրաստիճան պաշտոնյայի հայտնել է, որ Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև անուղղակի շփումները շարունակվում են երեքշաբթի օրվանից սկսած։ Աղբյուրի փոխանցմամբ իրանական կողմը հանդիպումներ է ունեցել Կատարի եւ Պակիստանի ներկայացուցիչների հետ։ Տեղեկատվությունը փոխանցել են ամերիկյան պատվիրակությանը։ Աղբյուրը պարզաբանել է, որ անուղղակի բանակցությունները շարունակվել են չորեքշաբթի օրը, որոնց հիմնական թեման եղել է Իրանի սառեցված ակտիվները եւ Հորմուզի նեղուցը։ Քաղաքացիական պայմանագրի վարչության աշխատակազմի ղեկավար Արուսյակ Մանավազյանն առաջադրվել է խմբակցության ղեկավարի պաշտոնում։ Խմբակցության ղեկավարի ընտրությունը տեղի կունենա վաղը հուլիսի 2-ին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ քաղաքացիական պայմանագիրը վարչության փակնիստում Ազգային ժողովի նախագահի տեխնացու էր ընտրել Ռուբեն Ռուբինյանին, իսկ Ազգային ժողովի նախագահի տեղակալների պաշտոնում Վահագն Ալեքսանյանին եւ Հայկ Կոնջորյանին։ Պաշտոնից ազատումներ եւ նշանակումներ են տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի որոշմամբ։ Տիգրան Վիրապյանը նշանակվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ։ Փաշինյանի մեկ այլ որոշմամբ Դանիել Դանիելյանն ազատվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալի պաշտոնից։ Մեկ այլ որոշմամբ էլ Հասմիկ Ավագյանը եւս ազատվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալի պաշտոնից։ Ցուցակների հետ կապված ոչ մի խնդիր չի եղել։ 10,000-ի տարբերության հարց չկա։ Այս մասին այսօր հուլիսի 1-ին Սահմանադրական դատարանի ընդդիմության բողոքների քննության նիստից առաջ լրագրողների հետ զրույցում ասել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը։ Սահմանադրական դատարանը որոշումը կհրապարակի հուլիսի 4-ին։ Կառավարությունը պարզաբանում է տարածել իմեյի համարների գրանցման համակարգի վերաբերյալ, ինչ է փոխվելու եւ ինչու է դա կարեւոր, եւ այսպես Հայաստանում նախատեսվում է ներդնել իմեյի համարների գրանցման համակարգ, որի նպատակը բջջային հեռախոսների օրինական շրջանառության ապահովումն է։ Կարգավորումը միտված է նվազեցնելու ապօրինի ներմուծման բջջային հեռախոսների շրջանառությունը, ապահովելու հավասար եւ արդար մրցակցային պայմաններ օրինական ներմուծողների համար, պաշտպանելու սպառողներին կեղծ կամ փոփոխված իմեյի համարներով հեռախոսներից ներդնելու բջջային հեռախոսների հաշվառման միասնական շտեմարան։ Միաժամանակ կարևոր է ընդգծել, որ նախաձեռնությունը կապ չունի քաղաքացիների անձնական տվյալների հավաքագրման կամ վերահսկողության հետ, ասված է կառավարության պարզաբանման մեջ։ Թուրքիան ակտիվացրել է Հայաստանի հետ սահմանին անցակետի պատրաստման աշխատանքները, այս մասին հայտնել է Նյուզայեմը, նշելով, որ խոսքն Ալիջան մարգարե անցակետի մասին է։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի տեղակալներ Տիգրան Դադունցը եւ Օքսանա Աբրահամյանն ընդունել են Էստոնիայի Հանրապետության գլխավոր դատախազի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպան ընթացքում անդրադարձ է կատարվել Եվրոպական միության հետ վիզաների ազատականացման գործընթացին։ Նշվել է, որ արդարադատության նախարարությունը եւս ներգրավված է վիզաների ազատականացմանն ուղղված գործողությունների ծրագրից բխող միջոցառումներում, որոնք ներառում են մասնավորապես անձնական տվյալների պաշտպանության, հակակոռուպցիոն քաղաքականության եւ իրավական փոխօգնության ոլորտների զարգացման։
Բաքվի վերաքննիչ դատարանում շարունակվել է Արայիկ Հարությունյանի, Արկադի Ղուկասյանի, Բակո Սահակյանի, Դավիթ Իշխանյանի, Դավիթ Բաբայանի, Լևոն Մնացականյանի եւ մյուսների վերաքննիչ բողոքների քննությունը։ Ադրբեջանական կողմի հաղորդմամբ նրանք բողոքարկել են Բաքվի ռազմական դատարանի մեղադրական դատավճիռը։ Դավիթ Ալավերտյանը, Մելիքսեթ Փաշայանը եւ Դավիթ Իշխանյանը հայտարարել են, որ համաձայն չեն իրենց առաջադրված մեղադրանքների հետ։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է հուլիսի 3-ին։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսը վստահություն է հայտնել Հորմուզի նեղուցով անցման համար վճար չի գանձվի։ Ես բավականին վստահ եմ, որ Հորմուզի նեղուցը կլինի ազատ վճարներից։ Վենսի խոսքով ԱՄՆ-ն դեռ մեծ լծակներ ունի Իրանի վրա ապահովելու համար, որի Իսլամական Հանրապետության հետ կապված իրավիճակը լուծվի ամերիկյան նպատակների նպաստող ձևով։ Կոնգրեսը պետք է հենց այսօր սկսի աշխատանքը վերջ դնելու ծննդյան հիմքով քաղաքացիության տրամադրելու պրակտիկային։ Դրանք կունենան իմ լիակատար եւ անվերապահ աջակցությունը, գրել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ԱՄՆ գերագույն դատարանն արգելափակել է Թրամփի ԱՄՆ տարածքում ծնվածների քաղաքացիության սահմանափակման մասին հրամանագիրը։ Դատարանի որոշմամբ ծննդյան իրավունքով քաղաքացիությունը մնում է անփոփոխ ԱՄՆ-ում ծնված երեխաների համար, այդ թվում անօրինական ներգաղթյալների եւ ժամանակավոր վիզա ունեցողների համար։ Փեզեշքյանն ու Մոդին հեռախոսազրույց են ունեցել։ Փեզեշքյանը նշել է, որ Թեհրանի եւ Նյու Դելիի միջև համագործակցության մեծ ներուժ կա։ Մոդին վերահաստատել է Հնդկաստանի աջակցությունը խաղաղության հաստատմանը։ Չին-ճապոնական հարաբերություններում առկա դժվարությունների պատասխանատվությունը լիովին կրում է Տոկիոն։ Այս մասին ճեպազրույցում հայտարարել է Չինաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Գո Չիակունը, հաղորդում է ՏԱՍՍ-ը։ Չինաստանը բազմիցս նշել է, որ չին-ճապոնական հարաբերությունները լուրջ դժվարություններ են ապրում։ Դրանց պատճառը Թայվանի եւ ռազմական անվտանգության հարցերում ճապոնական ներկայիս իշխանությունների մի շարք սխալ գործողություններն են։ Դրա պատասխանատվությունը լիովին ընկած է ճապոնական կողմի վրա, ասել է դիվանագետը։ Կիևի ռեժիմը Բրյուսելին կոչ է արել իրեն հանձնել Հունգարիայի կողմից ապա արգելափակված Եվրոպական խաղաղության հիմնադրամի 6.6 միլիարդ եվրոն, որոնք նախատեսված են ԵՄ երկրներից 2023 թվականին Ուկրաինային կատարած ռազմական մատակարարումների համար փոխհատուցումներ վճարելու համար։ Այս մասին հայտնել է Reuters գործակալությունը հղում անելով Ուկրաինայի պաշտպանության նախարար Միխայել Ֆեդորովի Եվրոպական ինստիտուտների ուղղված նամակին, որի պատճենը ստացել է գործակալությունը։ Նամակում Ուկրաինայի պաշտոնյան կոչ է անում Եվրամիությանը այդ ամբողջ գումարը փոխանցել Ուկրաինայի ռազմական կարիքներին, ռազմադաշտում որոշակի հնարավորությունների պատուհան օգտագործելու համար, որը նրա կարծիքով կտևի 6-ից 9 ամիս։ Ֆեդորովը պնդում է, որ Ուկրաինայում 2026 թվականին պաշտպանության համար անհրաժեշտ է 136 միլիարդ եվրո, որից ինքը իբր կարող է ծածկել 53 միլիարդը։ Եվ եւս 45 միլիարդ եվրո նրան արդեն խոստացել է ԵՄ-ն 2 տարվա համար նախատեսված 90 միլիարդ եվրոյի ֆինանսավորման ծրագրի շրջանակներում։ Երեկ գիշեր տեղի ունեցած X մագնիտուդով արեգակնային բռնկումը երկրի վրա մագնիսական փոթորիկ կառաջացնի։ Ամենայն հավանականությամբ ուժեղ, հայտնում է Ռուսաստանի Գիտությունների ակադեմիայի տիեզերական հետազոտությունների ինստիտուտի արեգակնային աստղագիտության լաբորատորիան, փոխանցում է ՌԻԱ Նովոստին։ Ըստ մոդելավորման բռնկման պայթյունի ալիքը երկրին կհասնի հուլիսի 2-ին Մոսկվայի ժամանակով ժամը 21-ից մինչև կեսգիշերն ընկած ժամանակահատվածում։ Կանխատեսվում է, որ այս փոթորիկը կլինի ամենաուժեղը այս տարվա մարտից ի վեր, նշել են գիտնականները։ Միացյալ Նահանգների փոխնախագահ Վենսը մի քանի անգամ անձամբ դիմել է նախագահ Թրամփին Իրանի հետ բանակցություններ վարելու համար, ձգտելով ամրապնդել իր դիրքերը Միացյալ Նահանգներում որպես ամերիկացի առաջնորդի պոտենցիալ իրավահաջորդ, հաղորդում են լրատվամիջոցները հղում անելով Սպիտակ տան աղբյուրներին։ Ինչպես նշում են աղբյուրները, Թրամփը անմիջապես չի համաձայնել Վենսի առաջարկին, բայց ավելի ուշ նահանջել է եւ թույլ է տվել նրան ղեկավարել բանակցությունները իրանական կողմի հետ Պակիստանում եւ Շվեյցարիայում։ Բավականին անսովոր է, որ փոխնախագահին տրվի առաջատար դեր բանակցություններում, նշել է թոշակի անցած ամերիկացի դիվանագետ Իան Քելլին, որը նախագահ Բարաք Օբամայի օրոք Միացյալ Նահանգների ներկայացուցիչն էր ԵԱՀԿ-ում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը 2025 թվականին կրիպտոարժույթային գործարքներից ստացել է ավելի քան 1 միլիարդ դոլար եկամուտ, ըստ ամերիկացի առաջնորդի հունիսի 30-ին հրապարակված ֆինանսական հայտարարագրի։ Միացյալ Նահանգների կառավարության էթիկայի գրասենյակի կայքում տեղադրված 927 էջանոց փաստաթղթի համաձայն Թրամփը մոտ 500 միլիոն դոլար է ստացել,
World Liberty Financial-ի կողմից կրիպտոարժույթների վաճառքից, որը ընկերություն է, որտեղ նրա որդիները Էրիկ Թրամփը եւ Դոնալդ Թրամփ կրտսերը զբաղեցնում են գործադիր պաշտոններ։ Թեհրանը Վաշինգտոնի հետ վերջնական համաձայնագրի շուրջ բանակցությունների կմտնի միայն Իրано-ամերիկյան հուշագրի մի քանի կետերի կատարումից հետո։ Այս մասին հայտարարել է Իրանի արտգործնախարարության ներկայացուցիչ Էսմայիլ Բաղային, հաղորդում է ՏԱՍՍ-ը։ Հանդիպումը պետք է ունենա նպատակ եւ անհրաժեշտություն։ Եթե մենք խոսում ենք վերջնական համաձայնագրի շուրջ բանակցությունների սկզբի մասին, ապա դա պայմանավորված է փոխըմբռնման հուշագրի առաջին 5-րդ, 10-րդ եւ 11-րդ կետերի կատարմամբ։ Առաջիկա օրերին մենք պետք է գնահատենք ընթացիկ գործընթացները եւ որոշենք, թե երբ սկսել վերջնական համաձայնագրի շուրջ բանակցությունները, ասել է նա մամուլի ասուլիսի ժամանակ։ Եվրահանձնաժողովը հունիսի 30-ին հայտարարել է, որ սկսում է Ուկրաինային 3.9 միլիարդ եվրոյի հատկացումը, անօդաչու թռչող սարքեր գնելու համար շուրջ 6 միլիարդ եվրոյի չափով առաջին տրանշի շրջանակներում։ Այս գումարը մտնում է Ուկրաինային աջակցության 90 միլիարդ եվրոյի վարկի մեջ։ Այս մասին ասվում է Եվրահանձնաժողովի տարածած հայտարարության մեջ։ Նշվում է, որ ԱԹՍ-ներն առանցքային նշանակություն ունեն Կիևի կողմից Ռուսաստանից ավալած պատերազմին դիմակայելու համար։ Այսօր մենք 3.9 միլիարդ եվրոյի չափով առաջին տրանշն ենք հատկացնում անօդաչու թռչող սարքերի առաջադեմ տեխնոլոգիաների համար Ուկրաինայի պաշտպանությունն ամրապնդելու նպատակով, եւ դրանց կհետևեն մյուսները, հայտարարել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Մոնակոյի դատախազությունը հրաժարվել է հաստատել պայթյունի հետևանքով վիրավորվածների ինքնությունը։ Երկուշաբթի երեկոյան այդ երկրում պայթյուն է տեղի ունեցել։ Իշխանությունները հայտարարել են, որ վիրավորվել է 1 տղամարդ, 1 կին եւ 1 երեխա։ Հեռուստաալիքներից մեկի տվյալներով վիրավորվածներից մեկը ուկրաինացի գործարար Վադիմ Երմոլաևն է։ Ոչ, ես չեմ հաստատի նրանց ինքնությունը։ TV Մոնակոյի կողմից հեռարձակված մամուլի ասուլիսում ասել է իշխանության գլխավոր դատախազ Ստեֆան Տիբոն։ Ռուսաստանի եւ Ղազախստանի նախագահներ Վլադիմիր Պուտինը եւ Կասիմ Ժոմարտ Տոկաևը հեռախոսազրույց են ունեցել, որի ընթացքում քննարկվել է երկու երկրների տնտեսական համագործակցության եւ ռազմավարական գործընկերության հարցերը։ Այս մասին հայտնում է Կիևի մամուլի ծառայությունը։ Հաղորդագրության համաձայն կողմերը անդրադարձել են նաեւ ռուս-ղազախական հարաբերությունների հետագա զարգացմանը, ինչպես նաեւ փոխշահավետ համատեղ նախագծերի իրականացմանը։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել տնտեսական կապերի ընդլայնմանը եւ համագործակցության խորացմանը։ Բացի Տոկաևը Պուտինին տեղեկացրել է իր Բրյուսել կատարած պաշտոնական այցի մասին, որը տեղի է ունեցել հունիսի 22-ից 23-ը։ Նախագահները նաև քննարկել են տարածաշրջանային եւ միջազգային օրակարգային մի շարք հարցեր։ Կրիմինալիստ Միխայել Իգնատովը հայտարարել է, որ Մոնակոյում ուկրաինացի օլիգարխ Վադիմ Երմոլաևի դեմ իրականացված մահափորձի հետևում կարող են կանգնած լինել ուկրաինական հատուկ ծառայությունները։ Նրա խոսքերը փոխանցում է News.ru կայքը։ Փորձագետի խոսքով դեպքի շուրջ մի քանի վարկած է դիտարկվում։ Նրա գնահատմամբ հնարավոր է, որ դա կապված լինի Կիևի իշխանությունների կամ հատուկ ծառայությունների հետ, ինչպես նաև չի բացառվում անձնական կամ ֆինանսական կոնֆլիկտի տարբերակը։ Իգնատովը նշել է, որ օլիգարխը կարող էր խախտել որոշ պայմանավորվածություններ կամ հայտնվել հակասությունների մեջ։ Հնդկաստանը հերքել է մի շարք լրատվամիջոցների հաղորդագրությունները, թե Չինաստանի բանակի ստորաբաժանումները ներթափանցել են Արունաչալ Պրադեշ նահանգի տարածք եւ ռազմական ճամբարներ ստեղծել այնտեղ։ Ինչպես տեղեկացնում է ՏԱՍՍ-ը, այս մասին ասվում է Հնդկաստանի ցամաքային զորքերի շտաբի հայտարարության մեջ։ ԱՄՆ-ն մշակում է իր առաջին միջուկային մարտագլխիկը եւ նոր բալիստիկ հրթիռը ռազմավարական միջուկային սուզանավերի համար 40 տարվա ընթացքում, հաղորդում է Interesting Engineering-ը հղում անելով ԱՄՆ ռազմածովային ուժերի ռազմավարական համակարգերի ձեռքբերման եւ ծրագրերի վարչության տվյալներին։ Պորտալի տվյալներով ԱՄՆ-ն նախատեսում է ամեն տարի 2027-ից 2031 ֆինանսական տարիների ընթացքում ռազմածովային ուժերին մատակարարել առնվազն 1 Կոլումբիա դասի միջուկային Սուզանավ։ Արևմտյան Եվրոպայում ծայրահեղ շոկը երկաթուղային գծերի ծռման եւ ասֆալտի հալման պատճառ է դարձել, ինչը հանգեցրել է գնացքների ուշացումների եւ չեղարկումների, տրանսպորտային ենթակառուցվածքների խափանումների եւ գետային նավարկության սահմանափակումների, ըստ ՄԱԿ-ի Եվրոպայի տնտեսական հանձնաժողովի խոսնակ Ժան Ռոդրիգեսի։ Նրա խոսքով Արևմտյան Եվրոպային հարվածած ուժեղ ջերմային ալիքը վառ կերպով ցույց տվեց կլիմայական ռիսկերը, ինչպես նաեւ դրանց ազդեցությունն ու հետևանքները տրանսպորտային ենթակառուցվածքների վրա։ Ահա մի քանի
Այնուորինակ գնացքների ուշացումներ եւ չեղարկումներ շատ երկրներում երկաթուղային դեֆորմացիայի պատճառով, սահմանային սարքավորումների անսարքություն, գնացքների անսարքություններ եւ լայնացված գծերի վրա կինետիկ բեռը նվազեցնելու համար անհրաժեշտ արագության նվազում, մալուխային եւ ազդանշանային սարքավորումների կոտրվածքներ, ասֆալտի հալում եւ դեֆորմացիա, լուսացույցերի խափանումներ, որոնք հանգեցնում են քաղաքներում խցանումների, գետային նավարկության խոչընդոտների, որոնք դանդաղեցնում են գետային երթևեկությունը եւ շատ այլ օրինակներ, ասել է նա Ժնևում կայացած ճեպազրույցի ժամանակ։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Վրաստանի ներքին գործերի նախարար Սուլխան Թամազաշվիլիին, այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Փաշինյանը կարևորել է երկու երկրների ներքին գործերի նախարարությունների համատեղ ծրագրերը, մասնավորապես հանցավորության, ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարում, ինչպես նաև ներքին անվտանգության մակարդակի ել ավելի բարձրացման գործում։ Սուլխան Թամազաշվիլին նշել է, որ արդյունավետ քննարկումներ է ունեցել Հայաստանի գործընկերների հետ, այդ թվում համատեղ ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Նրա համոզմամբ դրանք նորազդակ կհաղորդեն երկու կապերի ամրապնդմանը, ի նպաստ առկա մարտահրավերներին առավել արդյունավետ դիմագրավելուն։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել երկու երկրների միջև համագործակցության ու տարբեր ուղղություններով հետագա քայլերին վերաբերող հարցերի շուրջ։ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի առաջնորդ Սամվել Կարապետյանը հայտարարել է, որ իրենց թիմն ունի Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու ծրագիր, սակայն դրա մանրամասները դեռ չեն հրապարակում։ Լրագրողների հետ զրույցում պատասխանելով իշխանափոխության հնարավոր ժամկետների մասին հարցին Կարապետյանն ասել է, որ իրենք ունեն հստակ ծրագիր, որի մասին հանրությունը կիմանա ժամանակին։ Ես իմ ժամկետներն ունեմ, հիմա չեմ ասի դա, բոլորդ կտեսնեք, Փաշինյանին հեռացնելու գաղտնի պլան ունենք, նշել է Կարապետյանը։ Նրա խոսքով արդեն հանդիպումներ է ունեցել ընդդիմադիր որոշ քաղաքական ուժերի ղեկավարների հետ, սակայն հրաժարվել է հրապարակել նրանց անունները։ Հիմա չեմ կարող ասել թե ում հետ, բայց մենք մեր գաղտնի պլանն ունենք, Փաշինյանին հեռացնելու պլանը, ասել է Սամվել Կարապետյանը։ Անդրադառնալով Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, Սամվել Կարապետյանն ընդգծել է, որ վերջինս իր քաղաքական դաշինքի առաջնորդ է, իսկ ինքը իր թիմի եւ այդ առումով հակասություններ չեն տեսնում։ Ազգային ժողովի մանդատները վերցնելու հարցում վերջնական որոշում դեռ չունեն, իսկ ընտրողների շրջանում այս հարցի շուրջ տարբեր տրամադրություններ են նկատել, ասել է Սամվել Կարապետյանը, անդրադառնալով ազգային ժողովի մանդատները վերցնել չվերցնելուն։ Սամվել Կարապետյանը նշել է, որ իրենց գնահատմամբ ընտրողների մոտ 40%-ը դեռ առաջնորդվում է հետընտրական էմոցիաներով եւ ցանկանում է, որ դաշինքը չվերցնի մանդատները, մինչդեռ շուրջ 60%-ը հակառակ կարծիքին է։ Որոշումը մենք ենք կայացնելու եւ մենք ի վիճակի ենք ճիշտ որոշում ընդունել, ասել է Սամվել Կարապետյանը։ Նա ընդգծել է, որ ազգային ժողով մտնելու վերաբերյալ վերջնական որոշում դեռևս չեն ընդունել։ Երբ որոշենք մտնել ազգային ժողով, դուք դրա մասին կիմանաք, դեռ որոշում չկա, կգնահատենք հետագա քայլերը եւ կընտրենք այն ճանապարհը, որը ամենաարագը հնարավորություն կտա հեռացնել Փաշինյանին։ Այսօրվա դաշնետված նարատիվներով չենք առաջնորդվելու, մենք ինքնուրույն ենք կայացնում մեր որոշումները, նշել է Սամվել Կարապետյանը։ Ինչ վերաբերվում է հուլիսին հեծը պետականացնելու հայտարարություններին վերաբերող հարցին, ապա Սամվել Կարապետյանը պատասխանել է. լուրջ մի ընդունեք, իրենք արդեն հեծը գցել են իրենց ոտքերին, բոլոր ցուցանիշները կատաստրոֆիկ են, դրա համար իրենք շատ ուրախ կլինեին հիմա, եթե այդ քայլերը ձեռնարկած չլինեին, նշել է Կարապետյանը։ Խոսելով իշխանափոխության մասին, Սամվել Կարապետյանն ասել է, որ իր ժամկետներն ունի, բայց չի հրապարակայնացնի դրանք։ Երկարաձգվել է Հայաստանի վիզայի ժամանակավոր ազատականացման ռեժիմի գործողության ժամկետը Հայաստանի Հանրապետության կառավարության հունիսի 25-ի համապատասխան որոշմամբ մինչև 2027 թվականի հուլիսի 1-ը երկարաձգվել է վիզայի ժամանակավոր ազատականացման ռեժիմի գործողությունը։ Որոշումը վերաբերում է Բահրեյնի, Սաուդյան Արաբիայի եւ Օմանի քաղաքացիներին, ինչպես նաեւ ԱՄՆ-ի, Եվրոպական միության, Շենգենյան գոտու երկրների, ԱՄԷ-ի, Բահրեյնի, Կատարի, Սաուդյան Արաբիայի, Քուվեյթի եւ Օմանի կացության կարգավիճակ ունեցող օտարերկրացիներին, որոնք կարող են այցելել Հայաստան առանց մուտքի վիզայի սահմանված կարգով։ Միաժամանակ հաստատվել է երկրների նոր ցանկը, որից հանվել են Եմենը եւ Սուդանը։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արման Բաբաջանյանին մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը դրանք ուժի մեջ մտնելուց հետո տվյալ ակտերի կատարման շրջանակներում հարկադիր կատարողի սահմանած ժամկետներում չի կատարել։ Գործը դատաքննության փուլում է, այն մակագրվել է դատավոր Մարտին Արզումանյանին, սակայն դատականիստեր չեն կայանում, օրինակ մեկնիստ չի կայացել հանրային մեղադրողի չներկայանալու պատճառով, մեկնիստ պաշտպանի չներկայանալու, մեկնիստ էլ դատարանից անհաբերդնվածության պատճառով։ Հաջորդ նիստը նշանակվել է օգոստոսի 17-ին։
Վենեսուելայում տեղի ունեցած հզոր երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը հասել է 1719-ի։ Ավելի քան 5000 մարդ ստացել է վնասվածքներ։ Դրա մասին հայտարարել է երկրի ազգային համաժողովի խոսնակ Խորխե Ռոդրիգեսը։ Ըստ նրա, տուժածների թիվը հասել է 5034-ի, բացի դրանից վնասվել է 855 շինություն, որոնցից 189 լիովին ավերվել են։ Անցյալ շաբաթ Վենեսուելայում տեղի են ունեցել ուժգին երկրաշարժերի երկու ալիքներ։ Միացյալ Նահանգների երկրաբանական ծառայության տվյալներով առաջին ստորգետնյա ցնցումների մագնիտուդը կազմել է 7.2, իսկ երկրորդինը 7.5։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ ՆԱՏՕ-ի երկրները նախատեսում են մրցույթ անցկացնել առաջադեմ զինհամակարգերի մշակման համար, հիմնվելով Կիևի կողմից Ռուսաստանի դեմ ռազմական գործողությունների փորձի վրա։ Սա մասնավորապես ենթադրում է զենքի ստեղծում, որը կարող է զանգվածաբար ոչնչացնել եւ մշտապես շարքից հանել ռուսական օդանավակայաններն ու ավիաբազաները, այդ թվում մեր երկրի խորքում գտնվողները, հայտարարել է Զախարովան։ Նա հայտարարել է, որ ռազմավարական նպատակն է ապահովել օդանավակայաններից թշնամու գործողությունների կայուն կանխումը։ Ուկրաինան ՆԱՏՕ դաշինքն իր անխոհեմ եւ ագրեսիվ գործողություններով ռուս զինվորականներին լրացուցիչ հիմքեր է տալիս առավել մեծ ուշադրություն դարձնելու ցանկացած ձեռնարկության, որը ներառված է մեր երկրի դեմ կիրառվող սպառազինության մշակման եւ արտադրության մեջ, ընդգծել է նա։ Մոսկվան միջազգային հանրությանը կոչ է անում ուշադրություն դարձնել Կիևի հանցավոր գործողություններին խաղաղ բնակչության դեմ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, հաղորդում է ՏԱՍՍ-ը։ Մենք եւս մեկ անգամ առիթից օգտվելով կցանկանայինք ուշադրություն հրավիրել միջազգային հանրության Կիևի ռեժիմի այս հանցավոր գործողությունների վրա, ասել է Կրեմլի ներկայացուցիչը։ Նշենք, որ ռուսական ԶԼՄ-ների մերձ Մոսկվայում ուկրաինական ԱԹՍ հարվածի հետևանքով մասնավոր տուն է հրդեհվել, ինչի հետևանքով մահացել է 6 ամսական երեխա։ Ռուսաստանի վառելիքի շուկայում ստեղծված իրավիճակի ֆոնին Մոսկվան բանակցություններ է վարում այլ երկրների հետ վառելիքի հնարավոր ներմուծման շուրջ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Եթե համաձայնություններ ձեռք բերվեն ողջամիտ գներով, ապա դա տեղի կունենա։ Սա կլինի շուկայի կայունացման ուղղված եւս մեկ քայլ եւ այն նպատակ ունի նվազեցնել պահանջարկի այս իրարանցումային աճը, ասել է Պեսկովը։ Պեսկովը հավելել է, որ Կրեմլը չի բացահայտի, թե որ երկրների հետ այդ հարցի շուրջ բանակցություններ անցկացնում։ Հասկանալի պատճառներով մենք այս մասին չենք ասի, հայտարարել է Կրեմլի խոսնակը։ Քաթարի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մաջիդ բին Մոհամեդ Ալ-Անսարին հայտարարել է, որ ԱՄՆ Իրան անուղղակի բանակցությունների կողմերը դեռևս առանցընթաց չեն գրանցել իրանական 6 միլիարդ դոլարի ակտիվների ապասառեցման հարցում։ Միջոցների փոխանցումը կախված է կողմերի համաձայնությունից եւ բանակցությունների առաջընթացից, որը իհարկե դեռևս տեղի չի ունեցել, ասել են աճապազրույցի ժամանակ։ Դիվանագետը հիշեցրել է, որ վիճելի միջոցները պետք է փոխանցվեն 2023 թվականի Իրան-ԱՄՆ համաձայնագրի համաձայն մարդասիրական նպատակներով։ Կատարը չի տիրապետում այդ միջոցների, այն պարզապես հանդես է գալիս որպես ֆինանսական միջնորդ դրանց կառավարման համար, բացատրել է Ալ-Անսարին։ Եղանակը առաջիկա օրերին հանրապետության տարածքում հունիսի 3-ի ուշ երեկոյան, հուլիսի 1-ի գիշերը 4-ի եւ 5-ի կեսօրից հետո առանձին շրջաներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է նաեւ կարկուտ։ Հուլիսի 1-ի ցերեկը 2-ին, 3-ի, 4-ի եւ 5-ի գիշերային ժամերին սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 1-ից 3-ն աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Երևան քաղաքում հուլիսի 1-ից 2-ը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Հուլիսի 3-ից 5-ն առավելապես երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։